իրավունք թերթ թե գրում է։ Գյումրիում Բալասանյան դաշինքի իրաժարականից հետո ստեղծվել է քաոսային վիճակ։ Ոչ քաղաքային կառավարումն է հաջողում յոլա տանել, ոչ բյուջետային ծախսերն իրականացնել։ Այլ կերպ ասած, քաղաքը մատնված է անտերության։ Տեղի ԿՊԱ-ական մեր աղբյուրները նշում են, որ թեև քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից հավանության արժանացած տեղնած ու այս պահին դեռ գործող պատգամավոր Կարեն Սարուխանյանը փորձում է հայրաքաղաքում իրավիճակը վերահսկելի դարձնել և ցույց տալ, որ ամեն հարց կարող է լուծել, սակայն իրականում ոչ միայն վերջինիս, այլև տեղի ԿՊԱ-ականների տակից հողը փախչում է, գործերը հեչ լավ չեն։ ԿՊԱ-ականներին հատկապես անհանգստացրել է այն հանգամանքը, որ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի մտերիմ շրջապատից տեղեկության արտահոսք է եղել, թե վերջինս ևս պատրաստում է առաջադրվել որպես քաղաքապետի թեկնածու, բայց դեռ այս պահին կամուկացի մեջ է։ Մասնավորապես Վարդան Ղուկասյանը գլուխ է գովացել, որ եթե ինքն առաջադրվի, 30 և ավել տոկոս ընտրազանգվածի ձայները կլինեն իր գրպանում, այնպես որ կառաջադրվի, թե ոչ կախված է նրանից, թե ինչ վերաբերմունք ցույց կտա ԿՊ-ն իր նկատմամբ, օրինակ իր հետ առնչվող քրեական գործերը ջրելու հարցում։ Իսկ այն, որ Գյումրիում և հարակից համայնքներում Վարդան Ղուկասյանն ունի լուրջ ընտրազանգված, փաստում է յուրաքանչյուր երկրորդ քաղաքացին։